միջոցառումը նվիրում է ֆրանկոֆոնիայի Հայաստանի նախագահությանը։ Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունը ֆրանսերենի համընդհանուր արժեքների ամրագրման և տարածման միջազգային հաստատություն է, որը հիմնադրվել է 1970 թվականին։ Կազմակերպությունում ընդգրկված են 54 լիիրա, 4 ասոցացված և 26 դիտորդի կարգավիճակ ունեցող պետություն։ Այս երկրներից 32-ում ֆրանսերենն ունի պաշտոնական լեզվի կամ երկրորդ պաշտոնական լեզվի կարգավիճակ։ Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունում ընդգրկված երկրների բնակչության ընդհանուր թիվը կազմում է 900 միլիոն, որից 274-ը ֆրանկոֆոն են։ Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունում ներգրավված երկրները սփռված են աշխարհի 5 մայրցամաքներում։ Նշենք, որ ՄԱԿ-ի անդամ երկրների 1/3-ից ավելին անդամակցում է այս կազմակերպությանը։ Ֆրանկոֆոնիայի որոշում կայացնող քաղաքական մարմինը ֆրանսախոս երկրների և կառավարության ղեկավարների համաժողովն է, ֆրանկոֆոնիայի գագաթաժողովը, որը հրավիրվում է 2 տարի 1 անգամ։ 2003 թվականին Ուադագուդուի գագաթաժողովում Հայաստանը ձեռք է բերում ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունում դիտորդի կարգավիճակը, իսկ այնուհետև 2008 թվականի հոկտեմբերին Քվեբեկ Կանադայի գագաթաժողովում դառնում է ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության ասոցացված անդամ։ 2012 թվականի հոկտեմբերին Քինշասայում կայացած ֆրանկոֆոնիայի գագաթաժողովի ժամանակ, որին մասնակցում է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանը, Հայաստանը ձեռք է բերում ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության լիիրավ անդամի կարգավիճակ, դառնալով ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության 54-րդ անդամ երկիրը։ 2016 թվականի նոյեմբերի 27-ին Անտանանարիվոյի գագաթաժողովի ժամանակ ֆրանկոֆոնիայի երկրների և կառավարությունների ղեկավարները Հայաստանը սահմանում են որպես 2018 թվականի ֆրանկոֆոնիայի առաջիկա գագաթաժողովի հյուրընկալ երկիրը։ Իշեն մեծ հածանավը խարիս գցեց ափից մոտ կես մղոն հեռավորության վրա։ Սպաների ու նավաստիների առջև բացվեց մի ցնցող տեսարան։ Նայում էին հարյուրավոր մերկ կմաղկացած թշվառներին։ Նրանց կողմ էին պարզել ողորմություն հայցող ձեռքերը։ Այս թշվառներին պատկանող մարդկային կերպարանքները հեռադիտակի միջից ուրվականներ էին թվում։ Մի պահ բարձրացավ աղիողորմ վայնասուն, որ ավելի շատ միջատների բզոզ է հիշեցնում, և կարծես շատ, շատ ավելի հեռվից էր գալիս։ Երկու ժամ հետո հորիզոնին երևաց վիթխարի ժաննատարկը։ Նրան հետևում էին մի անգլիական և երկու ֆրանսիական հածանուն։ Ծագող արեգակի լույսից սպիտակում էր հորիզոն։ Ծնվող օրվա մեջ գծագրվում էր ծովափը։ Դա պարզասիրտ ֆրանսիան էր, ծածկված քմծի ծաղի քողով։ Չորս մեռը ուսերուստ վրա, ուսերուստ վրա երկիր մի հիշատակած։ Մեկն եմ, որ իր մեռելներուն հիշատակը ամեն արյան բաբախումի կեշ ցավի պես կզգա։ Տիո, սասկ մող է, դղտղուվ է մբյո, դյումա, դյուսյուղ տելևխը, բաղի տանպես իյո։ Ով հայ մանչուկ, խոս է հայրը, շեք զարթոնք հետ միջև քուն, բազմության մեջ թե մինակ, տան թե ճամփուն շուկային, օտարին հետու եղբորը դիպրև հաղթեք վանձալի, հպարտության, բարձրաձայն, լոգ հայրը խոսետու։ Քույր, մանչս,
Մանչս, մանչս, կանաչ վակեն դպրոցի մինչև մահիչ նետնագույն, խոսքը տլա միշտ հայրեն, զիմեն նիվան հայրենի օղակ մենոր հզոր, որով տակավ գերկարի հայոց լեզվին հին, բայց անմաշ շղթան խոսքի և անհուն։ Բերանացի, գրավոր, ումտովին, հոգևին, միշտ հայրեն խոսեդում, իսկ սեր մեր մեծ անցյալին, որ իր հողին տակ ննջող մեր ողջ նախնիկը ցնցան։ Թե հարկը լա, Աստծո հետ առ խոսիր անպայման, հպարտորեն, ոսկրերովդ ու շղթներովդ հողածով խոսե դարձյալ հայրեն այդ սուրբ լեզուն Աստծո։ Հայր, հայրեն սորվեցուր սա մանուկին հարկասում, արհեստի թե տարորյան և գիշերվան աղոտքի։ Հայրերդ ինչպես զայնքեզի սորվեցուցին օրմհին, օրմը մի նոր քու կարգին, զայն կտակիր քո տղուն։ Հայ, Oh.
Սկյուրքը, Սկյուրքն այդ տարիներում չվգոցված վերք էր տակավիտ, չպաղած զայրուտ, չահագեցած ող, հորկություն էր ան, ոչ իրեն ավերացած մանուկներում շվարած բազմություն, որ դարնալ են առաջ բաղվան հայը, կկարոտ է պաշտպանության և խնամքի։ Տևական զրկանքներում և քարացած դարնություններու հետ ամենօրյա շփումն էր, տարօրինապես դյուրագլխին դարձած գիշերն ու բորբոքն էր։ Նույն Ատեն Ադոր Մաքարոնն էր, Սկյուրքը, հացի և երթիկի չափ նաև հույսի համար։ Քեդնի տակնանցնես աղջիկները։ Ոհ ինչ ունի, որ ամենք տալանոց փեշեր են չեք զատվիլ։ Ահ, սաղջիկները, ահ, պանիցվին ամենք նոլ, Махмурахчи
Այսպիսին էր բարձրացիք Ֆրանսիա։ Այսպիսին տանիքներում ծնունդ առան նրանք, ովքեր դարձան ֆրանսիական գրականության եւ արվեստի կարկառուն դեմքերից։ Շահան Շահնուր, Միսակ Մանուշյան, Անրի Տրուայա, Միշել Լեգրան, Գարզու, Ժորժ Գարվալենց եւ շատ ու շատ այլ։ Բարեկամս, քեզ ինչու մորցյալ եւ իհարկե շարնազնավոր։ Ինչպես գնանք անոնց մորնալ, հատկապես Ռուբեն Սևակի ազպանասացությունը։ Գիշեր միջավ անան բանում, փյուր-փյուրը ինչ նուր բանում, թալանուրջի է սուրբ բահում, ախ ապրելու երջանկություն, գամեանա նավ ներակա, լիչ երասմ է, գա ու չկա, չպիշը շունչն է լոտ վգա, շշունչելու երջանկություն, վերնազար ասըղ, վարնազար լույս, կիսաստվերի մեջ հոգեհույս, կձայնացին քար, վտակ բույս, ախ իրերու երջանկություն, ու կձայնեմ մատուր նստակ, սա ծերունի ծարելու տակ, այս կացության մեջ բովանդակ, քարանալու երջանկություն։ Երես բարեկամներ, անոնց մորնալն անհնար է, պարզապես անհնար։ Շնորհակալ եմ։ Դեմքին խնդրեմ։ Ադիշ կենես, բարեկամս։ Փադաբար աշկով ես կգրված կանցուցի։ Հավամիտ ես։ Իմ գրված կանցուցի։ Մնա ես է, մարմնից վրա։ Ձերքերիս մեջ տեվատարած, ավարարված, խենթ ու խելար, մնա սիրով ու նվաղած եւ հիշերով ցանկապատված։ Սրտիս վրա առանց ամոթ, մնա կրքոտ, մեր համարյա, այդպես մնա չագեցած կյանքիս վրա, ձերքս սեղմած, գիսախրիվ, մարմնակործան, հեզ անխրով ու ինքնիշխան, այստեղ մնա, բարդի ասա, հրճվիր, ցնծամ աչքիս վրա, հույսի գրկում ու գիշերվա միջև դրսում լույսը բացվեր, իմ սեր, Շարկ, իղբայր ես քեզնով կհպարտանամ։ Շնորհակալ եմ, բարեկամ։ Որ գրված կունես, թուն, ադ ինչ կնկարես։ Մի գործ կար, չանայ գլուխ բերել, անալ բան չստացվեր։ Ադ ինչ կնկար, ան կսե, կան չի ստացվել։ Ասիկա, Շարկ, թուր ես։ Ահ, որ նկար ես ստացվել, ինչպես կսես, թե բան չի ստացվել, բայց քիչ մար թեմքիդ վրա դժվարություն է նկարված շատ։ Դժվարություն։ Այո, դու կսես դժվարություն։ Այդպես շատ։ Իմ ճանապարհը հեշտ չի եղել, շատ դառնություններ եմ ճաշակել այդ ճանապարհին, երեսիս փակված դռներ, հեգնանքով ու արամանքով լի ժպիտներ, կատակիտակ քողարկված չարախոսություններ, մի համարեք, ոչինչ չունենք ձեզ համար, թողեք ձեր ասենքը գրենք, այս եւ նման այլ արտահայտություններ ես ճաշակել եմ այդ բոլորը, շատերին նման կուլ եմ տվել թուքս, զսպել արձունքս ու կուչ եկել, շատերին նման մտածել որ գուցե լավ կլինեն ոչինչ չասել եւ ոչինչ չանել, շատերին նման զայրույթի սպորտ կացել եմ, կոպտել են եւ ինձ, կասկածն ու ուսատությունը, չհասկացված լինելու եւ բախ չունենալու զգացողությունը հաճախ եմ գտել ինձ, բայց ցավս թաքցրել եմ, քաշվել եմ պատյանիս մեջ եւ ուշ հավաքել պաշտպանվելու համար, քաղցը, ցուրտը, զսպված արցունքն իմ կյանքի անբաժան ընկերն ու եղել, կանանց որոնց ամեն ինչից վեր եմ դասել, սիրել են ինձ, լքել, խափել, ներել, բայց հեռանալուց առաջ երջանկության պատրանք են տվել ինձ, հաճախ ես էլ նույնը չգիտակցելով նույն եմ փոխադրել նրանց, չարժևորելով իսկական սերը, վազել եմ վաղանցիկ սերերի ետևից, ինչ արած, այդ է կյանքը, այդ է սերը,
բայց դրա մասին չէ որ ուզում եմ խոսել եւ պատճառն այն չէ որ հավատացեք ինձ, թե ուզում եմ կյանքիս մութ անկյունները թաքցնել, ոչ։ Ես պարզապես չեմ ուզում ձեզ մասնակից դարձնել իմ տխրություններին եւ ուզերին։ Հաջողության ասած մարդը չպետք է իր անցած կյանքի տխուր նկարագիր նայի։ Ես անչափ շնորհակալ եմ Աստծուն, որ այս ամբողջը միջով ինձ հասկացրեց։ Երազելու եւ այդ երազն ապրելու հնարավորություն տվեց ինձ։ Ի վերջո դժվար սերերը եւ դժվար կյանքը, որից դարձեցին այն, ինչ որ կա, ու համարձակվում եմ ասել, թող սա ինքնագովություն չթվա, ես ինձ այսպես դուր եմ գալիս։ Ու եթե հնարավորություն ունեմ ապրել այս կյանքը նորից, ես այն կապրեի, ճիշտ ուղղությամբ։ Բարեկամս, ես կհպարտանամ քեզանով, եւ վստահ եմ, որ սերունդները քեզ պիտի հիշեն, համոզված եղիր։ Շահնաշնավորը ցանկանում էր ապրել մեկնար, նա խոստացել էր իրեն, նա խոստացել էր մեզ։ Կարծես դա լիներ նրա կյանքի վերջին մարտահրավերը։ Տարիքը երբեք նրան չզրկեց անհակ կյանքի ծարավից, ստեղծագործելու, ապրելու, սիրելու, երգելու ցանկությունից, բայց նրա նպատակից մի քանի քայլ առաջ նա հեռացավ։ Հավատարիմ մնալով իր արմատներին, նա մեզ ցույց տվեր իր ֆրանսիական հոգու մեջ օտարազգու փոքրիկ մասնիկը։ Նրա շնորհիվ Հայաստանը շատ բան է տվել Ֆրանսիային։ Նրա միջոցով այսօր առիթ է հիշելու, թե մենք որպես ազգ որքան պարտական ենք բոլոր այն հայերին, ովքեր ստիպած լքեցին իրենց հայրենի երկիրը եւ եկան ապաստան գտնելու մեզ մոտ։ Յուրաքանչյուրի սրտում նա կշարունակի իր ճանապարհը, քայլելով ուղիղ, ձեռքը գրպանում, ժպիտը դեմքին եւ մեզ հետ միասին նա հպարտորեն կանցնի այս կյանքը։ Այլևս նա մեզ երբեք չի լքի, որովհետև Ֆրանսիայում պոետները չեն մեռնում։ Հայ տղամարդը,
բեմում լինել որպես պոետ, երգեր, արտասաներ, թռչկոտեր երեխայի նման։ Շնորհակալ եմ Տեր Մեծյան ձեզանից, մեր դպրոցում, մեր համայնքում այդ ամենը ձեր շնորհիվ և մեր ուսուցիչների շնորհիվ է, երբ որ մեր շրջանավակները մեզ չեն մոռանում, նորից վերադառնում են դպրոց, իր ներդրումը փորձում են մի փոքրիկ լումա ներդնել մեր դպրոցի միջոցառումներին։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել առաջինը մեր համայնքից, որ մենք մարմարաշենցի ենք, և ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր դպրոցի բոլոր ուսուցչական անձնակազմից։ Շնորհակալ եմ ձեզ ձեր տված գիտելիքների համար, որ այսօր մեր երեխաները կարողանում են մեզ ֆրանսիացնել, մեզ անձնավորի մասը դարձնել, և այսօր մենք մեծ բավականություն ստացանք։ Շնորհակալ եմ ձեզ։ Ուզում եմ ասել իրոք, այդ ամեն ինչը իրոք ֆրանսիական է, այդ ամեն ինչ ինչ-որ հայկական է։ Շնորհակալ եմ մեր դերասաններից, Գարեգինից և Զոհրաբից, որոնք սովորելով, ավարտելով Թատերական ինստիտուտը, բայց փորձեցին այսօր ներկա գտնվել մեր միջոցառմանը։ Դա նույնպես մեր մանկավարժների աշխատանքն է։ Կեն Գրձյանի գլխավորությամբ։